կիբերտերորիզմը ինչ մարտահրավերն է կամ կանգնածապետության առջև եւ ինչ պիսի գործողություններ հնարավոր ակադարձել այդպիսի կիբերհարձակումներ կլինեն կիբերհարձակումների կողմից եւ ընդհանրապես այդպիսի հարձակումների պարագայում խնդիրները շատ են իհարկե թվարկեմ հիմնականները բայց այստեղ եթե ամենակարևոր խնդիրներից մեկն այն է որ խնդիրները անընդհատ փոխվում են եթե նայենք օրինակ հիմա մի նոր փուլ է մտնում մարդկությունը եւ հիմա միջազգային լուրջ այսպես քննարկումներ են դրա շուրջ գնում մեզ դա այդքան էլ դեռ չի խփում բայց դա այն է ինչ կոչվում է իրերի ինտերնետ այսինքն մենք մտնում ենք մի դարաշրջան երբ ամեն ինչ կպնում է ինտերնետը հա արտուկից բռնած հեռուստացույց եւ այլն եւ այլն եւ սա դառնում է լուրջ խնդիր որովհետեւ ամեն մի մանր իր նույնիսկ լամպերն են Wi-Fi-ին կպնում են, չեմ ասում օրինակ ավտոմեքենան եւ այլն։ Այդ ամեն ինչը պաշտպանելը դառնում է շատ լուրջ պրոբլեմ։ Որովհետեւ արտադրողներն են շատանում, մարդիկ են ոչ գիտակից այդ ամեն ինչը օգտագործում եւ այլն եւ այլն եւ կա գաղափարներ, որ այս ամեն ինչը դառնալու է հիմնական սպառնալիք հնատակատարիների ընթացքում։ Բայց եթե վերադառնանք բուն հայկական խնդիրներին, կարծում եմ այստեղ կա մի քանի կարևոր բան։ Առաջինը դա ընդհանուր հասարակության գրագիտության հարցն է, որովհետև կիբերհանցագործությունների հիմնական հարցակումները հիմնված են հենց մարդկանց խաբելով։ Ինչը վերաբերում է ազգական տվյալների կորուստների, համ ֆինանսական կորուստների։ Մյուս կարևոր շերտը դա ֆինանսական կայունությունն է երկրի, որովհետև բանկային օրինակ լուրջ հարցակումները կարող են ուղղակի այսպես ընդհանուր ֆինանսական ոլորտը ցնցել։ Այդ տեսանկյունից կենտրոնական բանկը մեզ մոտ ինչ-որ վերահսկողություն տանում է եզակի կետերից, որտեղ կա ընդհանուր մոտեցում։ Մյուս բանը դա կոնկրետ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ կիբերտեղություն հարաբերություններն է, այսպես ասած, որտեղ օրինակ Ադրբեջանը ձևավորում է մարտական, այսպես ասենք, խմբեր, հա, կիբերտեղություն, պետական մակարդակով, եւ դա ամեն ինչը կարող է լուրջ վտանգ հանգեցնել։ Մյուս գլոբալ խնդիրը դա քրիտիկական ենթակառուցվածքներն են, օրինակ էներգետիկ համակարգն է, պետական կառավարումը, բազմաթիվ հա։ Կան ոլորտներ, որտեղ ինձ վրա հարցակումները կարող են հանգեցնել շատ լուրջ խնդիրների ազգային մակարդակով։ Այստեղ մենք լուրջ խնդրեմ ունենք, մենք նույնիսկ ունենք այդ քրիտիկական ենթակառուցվածքների վերաբերյալ օրենսդրություն, որպեսզի պարզ լինի ինչն է դա։ Ինչը ասում դրանց պաշտպանության մասին, այնպես որ տեսականորեն մենք բավականին խոցել ենք։ Դուք նշեցիք հա Ադրբեջանի Թուրքիայի մասին, հա հաստատ շրջապատված են այդ երկու տշնամի պետություններով։ ԶԼՄ-ները դեռ ինչպեսի կարող են այս կիբրիդային պատերազմի հա ժամանակաշրջանում, ինչպես նաև հաստատ արդեն իրավիճակում։ Եթե հիբրիդային պատերազմից խոսենք, ապա այստեղ կիբեր անվտանգությունը եւ տեղեկատվական անվտանգությունը արդեն իրար հետ խառնվում են, որտեղ օրինակ վերան ձեզ ադրբեջանցիք կոտրում են հայկական լրատվական կայքը եւ վրան տեղադրում են ապատերակատվություն։ Սա ինչ-որ հիպոթետիկ բան չէ, ռեալ դեպքեր են վերջին տարիների ընթացքում իրականացված իրանց կողմից։ Սա այն դեպքն է, երբ կիբերհարձակումը օգտագործվում է օրինակ քարոշչական բնույթի պատերազմներում եւ այլն։ Ինչպես որ լրատվամիջոցները անմիջապես կարող են ներգրավածվել, ու մենք գալիս ենք այն հանգամանքի, որ առաջինը լրատվամիջոցները պետք է կրթեն հասարակությանը, է երկրորդը ավելի լուրջ պետք է լինի մոտեցումը այդ բուն լրատվամիջոցների անվտանգությանը, ու երրորդը մի շատ գլոբալ խնդիր կա, անհանուր ապատերակատվության տարածում է, բայց այստեղ խնդիրը այս ուղղությամբ ավելի շուտ ներկայացնական է։ Մոտ երկու օր առաջ տեղեկատվություն տարածեց, որ հունվարի 1-ին զինվոր է սպանվել եւ պաշտպանության նախարարությունը դրա մասին չէր հայտնել։ Իսկ Արթուր Օվանյանը նշել էր, որ չեն ծածել, ուղղակի չեն հայտնել։
Հա, այսպիսի լուրերը հայտնի չհայտնի է, ինչ-ինչ հետևանքներ ունի և ձեր տեսակետով ինչպես պետք է վերաբերվել այսպիսի նուրբ հարցին։ Դե, կարծում եմ հենց այն փաստը, որ պնդան միշտ չի թաքցրել և հայտնել է միջադեպերի մասին, ստեղծել է այն մթնոլորտը վերջին ընդամենը 3-4 տարվա մեջ։ Երբ առաջացել է վստահություն, ես ուզում եմ հիշեցնել, որ 2011 թվականին կա խիստ անվստահություն ՊՆ-ի կողմից տարածված տեղեկատվությունը վերաբերյալ, որովհետև բոլորն են գիտեն, որ շատ բաներ թաքցվում են, կամ սխալ են ներկայացվում և այլն։ Հետագայում որդեգրված քաղաքականությունը, երբ բոլոր դեպքերի մասին հայտնվում է, բերես դրան, որ վստահությունը կտրուկ առջես։ Ու կարծում եմ, այս դեպքը իհարկե կարող է ստվել այդ վստահությունը, հենց որ շատ կարևոր է, որպեսզի նորից վերադառնանք հենց այն տեղեկատվական քաղաքականությունը, երբ բնույն թափանցիկ է աշխատում։ Երբեմն հողում է պատահում, հա, ադրբեջանական որոշ կայքերի, հա, այսինքն ինչ-որ մի քաղաքական մատական տալից, մի նուրբ հարց կա, օրինակի համար Լեռնային Ղարաբաղի, հա, վերաբերյալ, այդպիսի հարցերի հետ կապված ադրբեջանական կայքերի հարաբերությունները, ինչպես պետք է վերաբերվել այդպիսի կայքերին և ինչ միջոցներ կան դրանց դեմ առնելու կամ կապաստար առաջադրելու։ Գիտեք, սա մի քիչ ծավալուն հարց է, բայց եթե կարճ ասեմ, այն ամենատարածվող խնդիրները, դա այն է, որ մենք պետք է տարբերենք, առաջինը լրագրողը պետք է քթիցակ ունենա հակառակորդի քարոշչությունը տարբերի տեղեկատվությունից, երկրորդը նույնիսկ եթե տեղեկատվություն է տարածվում, այն պետք է դասական լրագրողական նորմերին համապատասխանի, օրինակ երկու հակառակ կարծիքներ ներկայացված լինեն, ընդհանուր ներկայացվի բուն, թե ինչի մասին է խոսքը և այլն, այլ ոչ թե ինչ-որ զուտ մեջբերում, ինչ-որ ադրբեջանական մամուլից առանց ոչ մի մեկնաբանության և այլն, որը բնականաբար վերում է նրան, որ դու վերցնում ես հակառակորդի քարոշությունը, վերում ես քո տուն ու ինքդ քո ձեռքերով տարածում ես։ Այս հարցերը շատ հեշտ կարող են լուծվել, եթե լրագրողները հետևեն այն նորմերին, կանոններին լրագրության, որը իրենք անցնում են առաջին երկրորդ կուրսեր համալսարաններում։